Այն շենքի վերջում վերանորոգում են անում, չնայածելով են փակել, բայց մեքենան ահա որ կեղտոտա։ Ձեզ տեսնի, սիրտը կկանգնի։ Ես էլ կանգնելով աչքերիս մեջ փոշի լցվի։ Լավ, Ալեքսի հետ գնում ենք, բարի լույս, ժողովուրդ ջան, մոռացա ասեմ։ Մեքենայի կեղտը տեսա, մոռացա ասեմ, բարի լույս։ Չեմ մոռացել, ուղղակի մի քիչ ոչ որ առաջ ընկավ եմ պահը։ Ալեքսի հետ գնում ենք խանութ, համեմունքներ պետք է գնեմ, մի քանի խանութ կգնանք։ Նո, ուղղակի ես դրում եմ փողոցը, Ալեքս։ Փողոցը, մենք ասա բարև ձեզ։ Դե ապրես, դե հիմա գնա վերև գնա։ Ձեզ շատ կարոտել եմ պետք է ասեմ, որովհետև մի քանի օր արդեն վլոգ չեմ տեղադրում։ Նկարել եմ, պարտաճանաչ, սիրում նկարել եմ, բայց չեմ հասցրել մոնտաժել, այս գիտեք, դե տուն, տեղ, ընտանիք, երեխա, մի խոսքով ժամանակս չի ներել, որ մոնտաժանեմ, բայց ոչինչ, արագ-արագ կմոնտաժեմ ու կտեղադրեմ, բայց այսօրվա վլոգը առաջինը կլինի երևի, որովհետև կփորձեմ, որ կարճ լինի, առանց մոնտաժելու ու միանգամից որ տեղադրեմ։ Դե լավ, բաժող, դե լավ, դե կհանդիպենք։ Հասա բոր ժղար, տեսա էր Ալեքսին գար։ Գար։ Կհանդիպենք։ Արի դե, արի, գնում ենք։ Արի, պիստալետըդ վերցրու, արի, այդ պետի կետորը, պայտի կտորը իրա բաննա, զենք զինամթերքնա, արի դե, արի, պուվ-պուվ որան ես, արի, չի գալիս, գնամ բերեմ, արի, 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 չես կար այդ բարձրանաս, արի, Հեսա որ թողեմ կբարձրանա, լավ գինամ չէ կոտրի հարևանի դրուպան։ Դեսնեմ շրտներով պս պամադաս հեսիքը, նորմալա։ 50 անգամ գոխարկով գնած է, կավերեսիս վրայով, պամադայիս վրայով, կեղտոտ ձերքերը իմ տղան մակ հեծ էրեսիս, շորերիս, ու հիմա ինչ վիճակում է, Հոտոյ արեմ, ատմոսեր է դիտքոնեմ։ Տեսեք մոտս ինչ ունեմ, մկրատ, որով հետև, մկրատ, որով հետև, այս ուրեմն, մատակնոցն ես դենամ, չում տեսնեմ, այս մի քանի օրա, ես ուզում եմ իրա եղմգները գտրեմ, բայց մեր ու տղա ըմբշամարդ է մեր մոտ սկսվում, ես իրա ձեռքից եմ տանում, ինքը իմ ձեռքից է տանում, վերջում ես պահում եմ ու չեմ հանում, որովհետև չի թողում, որ կտրեմ, ամենա հեշտ տարբերակ էր քնած ժամանակ կտրելը, բայց քանի որ հիմա դրսում էինք լինելու, ես գիտեմ, որ դրսում քնելու է ինքը, ու հիմա կանցնեմ իրա եղունքները կտրելուն։ Սա կտրեմ ու վերադարնամ։ Սա տեսեք, սիրում կտրեցի իմ տղու եղունքները, ակնոցներն էլ հանենք, այսը լիչացնեմ, որ դոդո անի։ Այ հեսա, տեսեք, որ տեղից այդ կեղտերը հավաքվում, ինչ կա, չկա փողոցում, ինչքան քար, ինչքան, ինչ ասես հավաքում ա։ Պետը թողեցի, որովհետև պետը իրա զենքնա, գրակում ա դրանով։ Չացնեմ սենց, հայ հիմա ինք հանգիս դոդոկանի, ես է շուտ մտնեմ խանոտ, որ
մեզ չխանգարի, թե չէ կարթնանա սա խանութը տակնո վրականի։ Այ հեսա հասանք Կոլրոյդ, չենք հասել, ավել ճիշտ հեսա կհասնենք, բայց ստեղ ենք գնում։ Համեմունքների համար միշտ ստեղ եմ գալիս, չեմ կարա ասեմ էժանա թե չէ, աչկաչապով ինձ թվում ա ոնց որ թե էժանա, բայց մեծ ամաններով ա լինում ու չգիտեմ ինչի ավելի հավանում եմ, բայց մի օր հետաքրքիր ա, պետք ա համեմատեմ, տեսնեմ մյուս տեղերի հետ էժանա թե չէ։ Այստեղ գինիների բաժինն ասեն, ինքը պահեստի տեսք ունի, մի անգամ էլ ենք եկել, չգիտեմ, հիշում եք չեք հիշում, ովքեր որ նորեն երևի թե չեն տեսել, բայց ինքը այսենց պահեստի նման է, բելգիական խանութա, մթերային, չինաց ոչ միայն մթերային, ուրիշ բաներ էլ ունեն։ Մեզ պետք չի, չգիտեմ, դես ինչ եմ հարցրել, բարձնման պետք չի, ոնց որ թե ունենք առայժան, չիպս չեմ ուզում, ուզում եմ մի հարել, մեծ ծանկություն ունեմ մի հարելու, եկի կողող գնանք, չելավ, ձեզ ծուծ կտամ, ուրեմն էստեղ սուրճի տեսակներն են, ձախ կողմում, էստեղ հանեմ, որ երևալա այսենց սուրջի տեսակներն է, այստեղ մեծ ամաններով են տեսեք, 1962, ինչքան է հետաքրքիրը, գրացա 2.5 կիլոյ է, ու այստեղ արդեն ինչա, պեջին ուներ, մեջին ուներ, տնցնակ էր, այս վենք հեջ լավը չեմ պանրող, մի անգան վերցրել եմ, ահավոր էր, շատ վատն էին ու որոշեցի, որ էլ չեմ վերցնի, այս հացիքները հետաքրքիր տեսք ունեն կարելի ա, բայց հիմա չէ, ինչ թեթև եմ այս, այս շապատ թեթև եմ ուզում, սունվենք ես ինչա կոկտել, աժը 22 եվրո 40 ցենտ, այո, վաճառում են կոկտելների գիրկ, աժը 22 եվրո 40 ցենտ, տեսնենք ինչ կոկտելներ կա մեջ աժը, այնքան են բացել մարդիկ նայել, որ հեսա, ոլալա, հետաքրքիր էր, նաև կարեջուր, ամենա տարբեր, մի խոսքով հաստափով գիրկ աժողովորդ, շատ դժվար այրան կոնտրալի հավայց անելը, իրամար սիրում կդնեմ տեղը, քանի չեմ ջարդը պշուր արել, ոպս, ակ, ինչ էր կան էստեղ, էստեղ, հենց կոգտելների բաժիննա, դրամար էլ կոգտելի գիրկը դրված է կովեին, ով առանց կավեին, չգիտեմ, խոշոր աղացած, ման էլ աղացած ու ամբով տես տեսական են, հա, իսկ աչ կողմում էլ խմիչքնեն են շարնակում, ստրեց նից մի ատ փոքր բաժնում են թեյերի համար, թեյել մեզ պետք չի, իսկ սրենց հետաքրքիրա պետք ա, թե չէ, կարծում սրա 3 հատը 1.86, ինգելուտ շատ լավ գինարժի, չէ գներեք, 3.54 կգա զեղջով, իսկ գներս 1.86-ը, որ վերջանակ գամ ես տարձ կվերցնեմ, որով հետև տանը ուղակի տեղ չնեմ գնելու համար, լավ ժողոջ են, այս դիմացնել, այսենց համ զեղջեր են, համ կանցիլիարնի ապրանքներ, այսենք ընգրենական պտիկներ, ու ամինա տարվեր ես տեղ, քանի որ դպրոցները սկսել են երեխեքի սնակերի համար, ես բանանի ամանա, ավրի երկու
սենդվիչի համար է, սենդվիչ ու ինչ-որ ուզում եք։ Իսկ այստեղ կիլոյով կոնֆետներ են վաճառում, դուք ընտրում եք ինչ եք ուզում, դուք կշռում եք, այս կիլոներից ես ինչ է ասում եք ինձ։ Այս ոնց որ են կոնֆետ ծամուններից է, ոնց որ թե չուպաչուպսեր, սենց բաներ դեռ չեմ գնում, Ալեքսին չեմ տալիս, չի ճանաչում ինչ է ու չի ուզում, թե չէ որ սկսեց ճանաչել, պետք է արդեն այս մասերից էլ չեմ կարող շարժվել։ Մենակ են այստեղ պեչենիներն են արդեն, մանկական, մեծերի, ինչ գիտեմ, ու մենա տարբեր զանազան պեչենիները, այստեղ վաֆլիներն են բելգիական, մի օր կպատրաստենք հենց բելգիական վաֆլիներ, ոչ թե վաֆլիներ, այլ հենց բելգիական վաֆլիներ։ Այս լոտուսի թխվածքներն են, որ շատ-շատ համեղ են, ընդհանրապես բոլոր թխվածքները լոտուսին են, լավն են, շատ սիրում են, այստեղ էլ սաղ սենց թխվածքներ են։ Գնացինք, ստեղից դեռ ոչ մի բան մեզ պետք չի, այս իրենց կարելի ամանդ վերցնելու, Ալեքսին գիտեք, այս ենց երեք հատանք, գցեցի, բայց շոկոլատով է, թե առան շոկոլատ, չեքիք շոկոլատով վերցնեմ, ինք շոկոլատ սիրում է, կասի կա, շոկոլա օլե, կաթով այս, կաթով շոկոլանը, լավ կլինի, այս կհավանին տղեն, տակ, ինչ ունեն, այստեղ սնիկերսներն են, թվիքսը, մեծ այսից պատետներով, պատետավորած ավելին ճիշտ, 12 ամամեջը, Lion, Snickers, այս թվիքսից չեմ փորձել, փորձել է կապուտ գույնը, Salted Cream, Caramel, եկեք մի հատ վերցնեմ, հա, ակսյան, ապախտի դուձով մենք, ինչ հա, գալիս, մի հատը 399-ը, 290, չէ, բայց մի հատ եմ ուզում, ու կատ չեմ ուզում, ինչ եք ինձ վատություն անում, ավինակ, ես չեմ ուզում չաղանամ, էտ էր պատ, որ լինե, երկուսն էլ պետք է ուտեմ, եթե մի հատ լինի, մի հատով ելակը գնամ, չունեն մի հատ անած, այս հենց եմ ուզում, փորձեմ, չեմ փորձել, ինչ մարդիկ են դո, ես իլ ալավ երևում, ինչ անում, առանցնացնեմ, կարաս առանցնացնես նաև, պարտադիր չի, որ երկուսն էլ վերցնես, բայց գնախնդրի, որ բացածը լիներ էլի, լավ եկի կանջատեմ, բաց եմ մի հատ, վերցրեցի, ուրիշ բաներ էլ եմ նորություն տեսնում, բայց չեմ վերցնում, սկզսպեմ, որ չշատակեր եմ, այս գնացինք առաջ, աչկերս փակում եմ ես մասում ու առագ անցնում առաջ երեխեք, թե չէ պետք ավերցնում, այս կուրիկներ ենց ինձ լովն են, 8.49, այս ինձ է, այս իր եղնիկը, այս էլ լովն են, այս էլ տորեն կզարնի, այս չեք անում, լավ, եկանք իստեղ մուրաբաներն են, ունեն մուրաբաներ, ամեն տեսակի մուրաբաներ, մեզ պետք չեն, այստեղ նասկիներն են, նասկիներ էլ պետք չեն, այստեղ շոկոլատի տեսականիներն են, չենք ուզում շոկոլատ էլ չենք ուզում, միլկաների վրա են զեղջեր, եթե շատ եք վերցնում, չենք ուզում, ինչ ունեն այստեղ, այս մանկական կերերն են, ու մեկ էլ կաթերը, կաթը Ալեքսին սովորական կաթ եմ տալիս, երբեմն իրենց այս սրանցից վերցնում եմ, ինչի երբեմն, որովհետև մի հատը, որ բացում ես, պետք է առակ վերջացնես, դե ինքն էլ տենց չի կարող մի սաղ, երկու երեք հորով, դրա համար վերցնում եմ փոքրերից, երբեմն տալիս եմ, հաճախ չէ,
Այստեղ կաշաներն են սենց, դես կաշաների տարբերակները անցել ենք արդեն, հիմա մեր հետ հավասար ուտումը, լավ ժողովության, այս իս սենց, ստեղեց էլ են կողմը սաղ բաներն են հավայնց պետք լինելու, հավ չէ, բուդիկ եմ ուզում, բուդիկ չէ, դոշ, պարադոն տաքս, այ ինձ սրանից է պետք, իմ ջալոց եթե բան ունեք, ատամները, ինչ անում, լնդերը արյունոտում են, այս պարադոն տաքսը համար մեկնա, գինը շատ լավն աստեղ, որովհետև ապտեկայում ավելի թանգա, որ մեկը վերցնեմ, այս հումսկը վերցնեմ, այս հումսկը Իսկիս մեկը ինչ է ուլտրա կլին պրտեկշանը հետիք արձնենք Ակ, այս հանից վերցրեցինք Ում ջալոց ուրի շախանդում չէի հանդիպել Ես չգիտեմ ինչ այս նորություն իմ համար ամեն դեպքում Ազուգն է պաստայա երելի, հա? Տերան մետ Ունեմ հլը որ, չեմ ուզում վերցնեմ որ, մի խոսկով եթե ուզում ենք ես տեղ կա, հա ուրիշ խանդներում չէ տես է, որ պարադոն տաքս վաճառ են, մենակ ապտեկայից եմ միշտ վերցնում, ապտեկայով ինչքան է տոլի, շատ-շատ ավելի թանգ, երևի մի երկու եվրո ավելի թանգի վաճառում, դակ շտո լավներ է ստեղ շամպունների տեսականին են նա այսպես, ինձ կանաչի ապը, գրեմները, լորյալի գրեմները ունեն, էլի ամենատարբեր զանազան, բազմազան, ջուրոսա վերջացել պետք է առնեմ, այ, եկեք տեսնեմ, ես ինչ կանարկսի, ոտնարվում, սրանք չեմ պուրծ, ես իրանք էլ են, տեսեք, բոնին հենց իրանց արտադրությունն է դրա համար, բանաբաց ուրիվում որից վերցնեմ չգիտեմ իմը լորեալ էր, որ օգտագործում էի, ես ինչն է լորեալի այս աչկերի մաքրելու համար ադեկ դեմակի երժա եկիք միատ սրանից վերցնեմ հետո որ գնամ այն ապտեկան, ապտեկայից լավը կար այս դիադերմինն էլ վատը չի ունեն դիադերմինից տոնիկնը, միլք, նիվեայնը չեմ փորձել գարնիրները չեմ սիրում, ընդհանրապես գարնիր ֆիրման չեմ սիրում դուք օգտագործում եք կլասիկ գարնիրից լավ բաներ չեմ լսել Ու տենց համ շամպուն է, համ ոչ մի բանը չեմ օգտագործում, ես լիվսինգն է, լավ եկիք սրանից վերցնեմ, հետո որ գնամ ավտեկ ապտեկայից լավը կվերցնեմ ավելի, իսկ ես էլ կփորձեմ, համ էլ կտեսնեմ, լավնա թե չէ, դա ես էլ պրծանք, կանք, հասանք, այ, այս մաքրության հատվածը, կակրաս ես ման էի գալիս, կաստրուլյաներից մեկը սվացել ատակը տեսնեմ, որը կարելի է վերցնել, օգտագործել, ես ինչա, դիզինֆեկտ, իսկ ես ինչա, մյատ ես տեսնեմ հիլը որնա, նորմալ մանգամ ժողովության, ու նորից կկապնվեմ ձեզ հետ, որից որ ուզում եմ դրանից չգտա, նման մի բան տեսել էի Կարֆուրում, բայց ստեղ չգիտեմ ինչքանով եմ լավ նայում, կարող լավ չեմ նայում ուղղակի, կարող ես չեմ գտնում, լավ, առաջ շարժվեմ ավելի լավը, այդ թող մնա դրա համար կգնամ անտիկալ, չէ, դրա համար կգնամ Կարֆուր երևի, ավելի լավա Կարֆուրից կվերցնեմ, ոնց որ թե երևի կամ մի ուրիշ անգամ էլի կգամ դրա համար Տակ ժողովության, եկեք գնամ հասնեմ վերջապես այդ համ սենց է, գնում ես համեմունքների համար, տարբեր բաներ ես տեսնում, գնում ես
Ու այստեղ էլի մաքրող հեղուկներ, ապսեներ լվանալու ու այդտենց բաներ են ավելի շատ, այստեղ ծամուն, սուպչիկները մեզ պետք չէ, սուպչիկներն են, այստեղ ձեթերի բաժինն է, այստեղ ձեթերի բաժինն են, ձեթերից էլ ունենք պետք չի մեզ ձեթ, որպետ չի ազջեմ, չի ես գնում առաջ ասը, եկեք սենց անենք միանգամից գնանք պրիպավաները. Այ էս աչ կողմում են, եթե չեմ սխալվում, մեկ էլ ձախ, Ալեքսին հարմար միատ էստեղ կայանենք, տոմատ պետքա, կարծեմ թե ունեմ տոմատ պետք չի հիմա, ու փնտրում եմ, տեսնեմ, ունեն թե չէ, լավ, ես միատ տեսնեմ ինչ եմ վերցնում, ու նորից ձեզ կմիանամ, ժողովուրդ ջան. Ուզում էի դրանից չունեմ, բայց միատ պապրիկա կվերցնեմ. Ու այստեղ էլ մեծ ամաններով ատեսեք ինչ լավ լավ պղպղմներ ունեն ամենատարբերը. Սպագետի համար մեքսիկական այս կծուկը լինի, country potatoes, այս կարտոֆիլի համարը, այս իտալական սիզնինգա, սպիտակ պղպեղ, այս ինչա, այս մուսկատա, չենց ունենք, էշալոտ, Եշալոտ սոխնա, սխտոր, ինչ ունեն էլ, բազիլիկ ունեն, ու պյուտրուշկա ունեն, մի խոսքով ամեն ինչ ունեն երեխեք, իտալական միքս ունեն էլի, դրագոն, էստրագոն, էստրագոնը թարխունն է, տեսեք, այս հենց, ու դրագոնի հետ դրագոնի չպեն ինչակ, էստրագոնը, մի խոսքով. Հիշեցի ինչ եմ ման գալիս, ման եմ գալիս, անունը մորացը, այստեղ հարիս ունեն են որը բան են սարքել, մարոկական կուսկուս է սարքել, ու մեր հարիսը ջեսի չհավանեց, որը որ գնել է, երեմ միատել սրանց կվերցնեմ, սրանց չենք փորձել, բայց ինձ ամաններով էլ ալինում, հետ դրանով նից աչկով էր չինգել, լավ երևի կաղ այս տոմատների բաժնում լինի. Так, եղեք մուրացանը, միատիկ ժելատին վերջեցի, մեկ էլ այի էս դրոժից, բայց չգիտեմ եստեղ ուրիշ էլ ունեն, չգիտեմ, սրանցից օգտագործել եմ լավն են, բայց ես անգամ ուզում սրանից փորձեմ, փոքրից վերջեցի, հետ ես եմ լավնա թե չէ, հետո վերադառնամ. Լավ, ես քանը ստեղից չաման էի ուզում, չաման չունեին, մեկ էլ կարմիր ծխեցած պղպեղն է վերջացել, այդ դրանց էլ չունեին, ու չամանը ինջալած մենակ ստեղից էի գնում, ուրիշ տեղ չկա, այս ալյուրի տեսակներն են, որ տարբեր խմորեղենների հացի, չգիտեմ ինչի համար ուզում եք, առանձին ունեն, լավ, եկեք գնանք կանալ չու բաժնել, ստեղ ցուրտ արագանեմ, Ալեքսիցը սարի, ու հետո կկապնվեմ. Այստեղ որպեսի սանարանը չբացես, ու ապանքը չէ պճանա շուտ, նկարել են թե ինչ ունեն, կոնկրետ հենց այդ նկարի տակ բացես ու վերցնես, ման եմ գալիս հավի կրծքամիս, կրծքամիս չնեն ենտեղ բան վերցրեցի, ինչ անը բուդիկ վերցրեցի, բայց կրծքամիս էի ուզում է, տեսնեմ ես ուպակովկաների մեջ կաղ է, լինի կրծքամիս, բայց ոնց որ թե չկա էլ, եստեղ ձկնեղեն, սկամպի, գոմբաս, ինչ ասես ունեմ, բացի են ինչը որ դու ուզում ես, ուրիշ խանութ չեմ ուզում վազեմ, լավ, բուդիկով յոլա կգնանք, գնացինք կասա, մոտենաս կասա չի իրականում, այ եստեղ ես դնում կապրանքները, այսենց ինչ որ վերցրել ես, իրանք անց են կացնում, հետո գնում ես ենտեղ վճարելու, ես շուշուտ անեմ, վճարեցի դուրս եկա, Ալեքսն էլ ասնացավ ես Ալյասկաների չխչխկոցի, չէ Ալեքս, մի տադոյից բաց եմ տամ իրան, լավնա, մենք սիրում ենք սիրանցից, մենակ ոն չեմ սիրում, որ գալիս ես մի խանութ,
ու չես կարողանում ամեն ինչի համար որակել ես, գտնես, բայց ես ուտրեցի մակնոնցները, հլ մի ռոպե ժողովի ճանակնոնցները գտնեմ, ու ես քանի որ չեմ դիմանում, ավելի շուտ կդիմանամ, ինչի չեմ դիմանա, բայց անհամբեր եմ ու որոշեցի սա էլ բացեմ, տեսնեմ համովա թե չէ. Արդեն իսկ հալածա, ու լալա, ուղիղ երկու րոպե հետո Ալեքսը, այ մաման սիրտի ցածքները, ասեմ որ վատ է, չի այն մեկ արդեն կերա, այս երկրորդն եմ ուտելու, վերջը տալու եմ ու տենց էլ չնիհարեմ, ու տենց էլ այսօր այսը վաղ ձիհետաս կլինի, ոնց որ լավ վաղ կսկսեմ, որ միշտ արնում եմ, ամեն օր հետ եմ ամատնում, լավ վաղը արդեն նորմալ կսնվեմ, առանց նենց բաների, որ չաղացնող չլինի, լավ վատը չէր, ինքը կարամել էր, ինքի ճաղի, չգիտեմ դուք կաղա փորձել եք արդեն, գիտեք ինչ այն չի, ես առաջին անգամ էի փորձում ու հավանեցի, վատը չէր, լավ հիմա գնանք զեմանից մի հատ հաճան ձեռոցիկ վերցնեմ, որովհետև իմ մոտին է արդեն չորացել էր, չմաքրեց ավեցի թատիկները, թատիկները սրբեմ, ու տեսնենք ինչ կա, ինչ չկա, բայց ընդեղ երկար չեմ մնա երևի թե, եթե հետաքրքիր բան լինի ցույց կտամ, բայց եկեք այս մասը ցույց տամ ձեզ, որով այս շատրլեի մենք հիմա, տեսեք ինչ ձևի այն կպուճուրիկ, ավանատիպ, պուճուրիկ քաղաքի կա, այս կենտրոնն է, այս սենց մերկ աղջիկ կանգնած, չգիտեմ ինչ նշանակություն ունի այս աղջիկը այստեղ, այստեղ ֆրի են տալիս ու մեկ էլ գարեջուր իհարկե, ըստ դիմացը իտալական ռեստորան է, վատը չի, մեկից ակների խանութ այստեղ, հավատում ենք թե չէ, բայց այս փողոցը համարվում, այս նեղ մասով մեքենաները անցնում են, հիմա որ մեքենա գա, հասածս կտամ, նայք, այս կոմ գան, որ մեքենային ճանապարհն է, որովհետև այս մեքենայի ճանապարհն է, կերած մեկ ես կամ նեղ փողոց, այս տեղի էլի սուրջ խմելու տեղա, սուրջ խմելու տեղ նոր բարեր եմ, այս Վարսավիրանոցնա, ուսել պուճուրիկ սենց խանութներ են, չգիտեմ ոնց են գոյատևում, որոնք գոյատևում են, որոնք փակվում են, այս ինչա, ինչ-որ բնական կոսմետիկա, այտենց բաներ են վաճառում, ուսենց այս մեր սոլիդարեղիս, այս մեր բանն է, ապավագրությունն է, էլ ինչ ունեն այստեղ, այլ հետաքրքիր բան ոնց որ այդքան էլ չկա, այդ դիմացնել զեմանն է, հիսեմ կմտնենք զեման, այս շոկոլադի խանութը, լեոնիդաս բելգիական լեոնիդաս շոկոլադի խանութն է, մի որ կմտնենք համ համեղ շոկոլադ կարնենք, համ էլ տեսականների հետ կծանոթացնեմ, բայց մի որ շոկոլադն շատ չեմ ուզում, ավելի մեծ խանութ կմտնենք, որ այտենց տեսականին լավ շատ ունենան էլի, տակ սիլիկոնի ծամաններ ունեն մանկական
Ասինչա։ Սեղանի համար երևի սլիկում փոս։ Հա, ես էլ որ սեղանին դնես, ինքը հաց ուտի։ Ես լավնամ եմ ուզում։ Այսքանը ժողովուրդ ջան, խանութից դուրս եկա, վերցրեցի այս պիժաման, ոյ ընկավ։ Ես եկտամ մեկ էլ թաց անձեռոցիկ, որ Ալեքսանի ձեռքերը սրբեմ, պիժաման էլ եմ վրացում էի, վերցրել էի ու տեսել էի այս վագրի գլխիկովը, ստեղ կար լավը։ Ու սրանց վերցրեցի մեկա, որովհետև հեսա անընդհատ պիժամաները պետք են գալու, պիժաման շատ է, քիչ չի։ Այս քաղաքի ամենավատը այդ է, որ սենց բուլուժնի է փողոցը, ու երկու կողմանի, այսենց մի կողմից գնում են, մյուս կողմից գնում են, այսենց սա երկու կողմանի չեն, մեկը սխալ է մտել, այս մի կողմանի պետք է լինի, որովհետև այս կողմից մտնում են, մյուս կողմից պետք է դուրս գար, հիմա սխալ է մտել։ Լավ, սիրելիներս, այստեղ ձեզ կասեմ ցտեսություն, գնամ տուն, շուտ տեսնեմ ինչ եմ պատրաստելու, ինչ չեմ պատրաստելու այսօրվա համար, այսօրվա անշուքի համար։ Եթե շատ երկար չլինի վլոգը, դա ևս կներառեմ, եթե շատ երկար լինի, չէ, չեմ ներառի։ Ու ձեզ կասեմ այստեղ ցտեսություն, մնացեք խաղաղությամբ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վլոգում, բայ բայ։ Այս ցելոֆաններով իմ ջելոց որ տեսնում եք, այս կապուտը, այդ աղբն է, այսպես դուրս են հանում, դնում ենք դրսով, որ երևի թե վաղը առավոտյան գալու է տարածքի աղբատարը, որ գա տանի։ Կարծեմ երկու շաբաթը մեկ անցնում սենց։ Այ այ այ, նոր սորի պերտա։